2018-ի հեղափոխությունից հետո երկրի ղեկավարի նկարը հանվեց պետական բոլոր գերատեսչությունների պատերից։ 3 տարի անց Փաշինյանի լուսանկարը պաշտոնյաների գլխավերևում է։ Պարզվում է, վարչապետի նկարը ոչ միայն խորհրդանիշ է, այլև հիշողության սպեղանի։ Նայելով լուսանկարին հիշում եմ, որ պետք է լինել ազնիվ, անաչառ։ Գուցե մի հայացք էլ նկարին է գցել ու Արմեն Չարչյանի նկատմամբ բացառիկ հոգատարությունը դրսևորել։ Արդարադատության նախարարը վստահեցնում է, կալանավորված պրոֆեսորը խցում նույնիսկ ժամեր չի անցկացրել։ Անընդհատ անցկացրել է իր ազատազրկումը բժշկական հսկողության ներքո, թե մեր բուժհաստատությունում և թե քաղաքացիական բուժհաստատություններում։ Անդրեասյանը բացառեց, Չարչյանը չի խոշտանգվում ազատությունից զրկելու, դատարանի որոշմանն էլ իրենք չեն միջամտում, սակայն զգոն են, որ կարգապահական վարույթներ հարուցեն անարդար դատավորների դեմ։ Անդրեասյանին չի մտահոգում, որ այդ գործելավոճը կարող է որպես ճնշում դիտարկվել։ Չունեմ մտահոգություն, որովհետև ես կարգապահական վարույթները հարուցում եմ ոչ թե երբ որ տեսնում ինչ-որ մեկին հաճո է կամ անհաճո է, ես հարուցում եմ, եթե տեսնում եմ, որ դատավորը կոնկրետ սխալ է թույլ տվել։ Նախկին զինվորական, հիմա արդեն արտակարգ իրավիճակների նախարար Անդրանիկ Փլոյանը հրաժարվեց մեկնաբանել նախկին վերադասի Դավիթ Տոնոյանի դեմ հարուցված քրեական գործը։ Ասաց, հարցին պատասխան չունի, դա իրեն չի վերաբերվում։ Դիտարկմանը, թե բանակի ամենամեծ թալանը փաստորեն հենց Փաշինյանի օրոք է տեղի ունեցել, Փլոյանն արձագանքեց, կճշտվի։ Նախկին պաշտպանության նախարարի կամ բարձրաստիճան մնացած զինվորական ղեկավարների կատարված աշխատանքների համար հիմա կարծում եմ, որ կան համապատասխան կառույցներ, կզբաղվեն եւ բոլորը կճշտվի։ Փլոյանը հայտնեց, որ պատերազմից հետո պետությունը զոհվածների կամ վիրավորների ընտանիքների անդամներին մոտ 1075 հոգու հոգեբանական աջակցություն է ցուցաբերել։ Նրա համար կառավարությունը հատկացրել էր մոտ 100 միլիոն դրամ։ Այդա Կարապետյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։